Գորգագործության մեջ կանոնները հստակ են, սիմվոլները նույնպես՝ գույն, զարդանախշ, մշակույթ, ինքնություն։ Ամեն երեք շաբթից ուրբաթ ճարտարապետության թանգարանում ցուցադրվում են Շուշիի գորգերի թանգարանի ցուցանմուշները։ Ցուցադրությունը բաց է, մուտքն անվճար։ Հանգանակության արկղ կա, ցանկացողները կարող են նվիրատվություն անել գորգերի վերանորոգության համար։ Նորաբաց ցուցադրությունը ռեզոնանս է առաջացրել։ Արցախից տարհանված մշակութային ժառանգության առաջին ցուցադրությունն է Երևանում։ Գորգերն առաջին անգամ են Հայաստանում։ Շուշիի ցանվել են պատերազմի ընթացքում նոյեմբերի 1-ին։ Ցուցահանդեսից շատ տպավորված եմ եւ գիտեք, սա մի ուրիշ ազդեցություն է թողնում, որովհետեւ նաեւ գիտենք պատճառն ինչ է, որ այս ցուցահանդեսը այսօր գտնվում է այստեղ, գորգերը գտնվում են այստեղ հավաքածուն։ Պատերազմից հետո պատերազմի ժամանակ դեռ տեղափոխվել են եւ այսպիսով փրկվել են։ Այս ցուցադրության կարևորագույն իմաստը ներկապահին նաեւ որ փրկվել են Արցախյան Արցախում գործված գորգերի մեծ քանակ, որը նախկին ցուցադրված է Շուշիում, եւ երևի թե Հայաստանում բնակողներից ոչ բոլորը հնարավորություն ունեին իրենց կյանքում անդադար այցելել Շուշիի կամ տեսնել, ցավում եմ, բայց այդպես չի եղել նախկինում, եւ հիմա բերել ու երևանցիներին հրամցնել այս մեծ հավաքածուն շատ կարևոր է։ Հանձնված Շուշիում էր գտնվում Հայաստանի եւ Արցախի գորգերի միակ թանգարանը։ Այն մասնավոր պետական սկզբունքով էր գործում։ Այս ասեղնագործը ցուցադրության ամենատարեց նմուշն է։ 350 տարեկան է Արցախի Շոշ գյուղից, քիչ է օգտագործվել, լավ պահպանված է։ Վարդան Աստատրյանը մի քանի 100 գորգի հետ հավաքել է նաեւ դրանց ծակման մասին տեղեկությունները։ 17-ից 20-րդ դարասկիզբ թվագրվող ցուցանմուշները գնել է այն ընտանիքներից, որտեղ գործվել են։ Ոստի հայտնի է նաեւ դրանց պատմությունը, տեղավայրերն ու տարեթվերը։ Եթե գորգի ցակումնաբանությունը սկզբնախբերը հստակ չի, ես չէի ձեռք բերում այդ գորգը, որովհետև աշխարհում գորգեր շատ կան, ցանկացած մարդ կարա գումար ներդնի եւ գնի այդ գորգերը, բայց դա թանգարան չի կոչվում։ Թանգարանի կարգավիճակը այն է, որ իր նմուշների սկզբնախբերը եւ ցակումնաբանությունը պիտի հստակ լինի։ Ցակման մասին տեղեկություններ իմանալը դա գորգի արժեքը մի քանի անգամ բարձրացնում է։ Ես չեմ խոսում միայն նյութական արժեքի մասին, հա, որովհետև դրա գիտական արժեք գոյություն ունի, գեղագիտական արժեք գոյություն ունի։ Այդ արժեքը անչափ կարևոր է գիտնականների համար, ուսումնասիրողների համար, որովհետև երբ որ դու փորձում ես համեմատություններ անցկացնել, պետք է ունենաս նաև ելակետեր, թե օրինակ նման գորգեր այլ որտեղ են եւ հստակ արձանագրված ելակետեր։ Այս ցուցահանդեսը ամբողջովին ելակետ է։ Գիտնականի համար մեծ աղբյուր։ Իր գիտական ուսումնասիրությունը ճշգրիտ կառուցելու համար։ Շուշիից հաջողվել է դուրս բերել շուրջ 160 գորգ, մոտ 100-120 գորգ, որ պահպանվում էին թանգարանային ֆոնդում, մնացել են։ Փոքր ժամանակ տեսել է, ինչպես ադրբեջանցիները շրջում էին բոլոր գյուղերով, տներով եւ գնում էին այդ հայկական գորգերը, եւ արդեն որ հասուն հասակի հասա, հասկացա, որ իրանք պարզապես մշակույթ են ստեղծում, բայց հայկական գորգերով։ Շատ հետաքրքիր նմուշներ ունի, որոնք չեն կրկնվում որևէ թանգարանի հավաքածուի մեջ։ Զարմանում եմ, ինչպես է իրեն հաջողվել հավաքել Արցախի այնպիսի նմուշներ գորգերի, նաև կարպետների, սա անպայման իր հետ կթողնելու է երիտասարդ այս կադրերի մասնագետների կայացման գործում անպայման իր ներդրումը ունենալու է։ Նմուշներից երկուսը հավաքորդի ընտանիքին են պատկանել, մնացածը հավաքել է 20 տարվա ընթացքում, ստացվել է բուն արցախյան բացառիկ հավաքածու բոլոր հնարավոր տեսակներով։ Գորգագործությունը թերևս Հայաստանի ամենահին արհեստներից է, Արցախն էլ այդ ավանդույթի հնագույն կենտրոններից է։ Ցուցադրությանը ներկայացված 71 գորգերի մեծ մասն արցախյան բնակավայրերից են, մի քանիսն այլ ազդեցություններ են կրում։
միգուցե իրենց կյանքում շրջագայել են, գնացել են որևէ մի մարզ են տեղափոխվել կամ նույնիսկ այն մյուս մարզից հարս են բերել իրենց մոտ եւ այդպես զարդանախշերն ու գորգի ավանդույթը նոր թարմացելու ու այդտեղ գործել են այլ կարգի, այլ զարդամոտիվներով գորգեր նույնպես։ Արցախում հենց ձևավորված իրենց գյուղերին հոգեարազատ այնպիսի զարդամոտիվներ կան, որ հատուկ բնորոշ են հենց այդ տարածքին։ Իսկ որ տեսնում են, կարող ենք ասել, որ այսի արցախագույներին տեսանք, զարդանախշերը տեսանք, տեխնիկան տեսանք, ամենակարևորներից նաև տեխնիկան է։ Կարող ենք հստակ ասել, ու այն ավանդույթը, որ յուրաքանչյուր աղջիկ իր հետ ամուսնանալուց հետո օժիտ է տարել ամեն մեկը իր համար գործած գորգ, պատկերացեք, ինչ մեծ քանակի մասին են խոսում, ոչ միայն Արցախում, ոչ միայն Սյունիքում, այլ ամբողջ Հայաստանում։ Այդպես գյուղ չի եղել, որը որ գորգագործությամբ չի զբաղվել, դա համատարած զբաղմունք է եղել հայ կանանց մոտ, հատկապես Արցախ աշխարում, որտեղից որ ծնունդ են առել այնպիսի դիզայներ եւ ձևեր, որոնք որ այսօր ամբողջ աշխարում որպես ձև, հա, որպես դիզայն թելադրող են եւ չեն հնանում։ Գորգարվեստը Արցախի մշակութային ժառանգության եզակի շերտն է։ Շուշիում մոտ 10 տարի առաջ էր բացվել գորգի թանգարանը, հայկական գորգը փրկելու մոռացությունից եւ ադրբեջանական նկարտումներից։ Պատերազմի ժամանակ Շուշիի 4 թանգարանից միայն գորգարվեստի այս նմուշներն են դուրս բերվել։ Ցուցադրությունը կտևի առնվազն 3 ամիս։ Հերմինե Հակոբյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական կյանք։ թվականի հոկտեմբերի 8-ին ադրբեջանական զինված ուժերը թիրախային երկու հարված հասցրին Արցախի խորհրդանիշներից մեկին, Շուշիի Սուրբ Ամենափրկիչ Ղազանչեցոց մայր տաճարին։ Դեպքի վայրից ռուսական Կոմսոմոլսկայա պրավդա լրատվականի պատրաստած տեսանյութում մանրանկարիչ Լևոն Զաքյանը դեռ Մոսկվայում եղած ժամանակ տեսել էր իր նկարած Քրիստոսի խաչելության կտավը։ Ես նկարի մասին շատ անհանգիստ չէի, նկարը ես եմ նկարել, պետք է դասատել կնկարեմ։ Ապրում էր, որ ճիշտ ասած կանխա զգացում ես ապրեցի, ոչ մեկին չեմ ասել, սա ոնց որ հարված էր ավելի շատ քրիստոնեությանը եւ հավատքին առաջինը։ Քրիստոսի խաչելությունը 2015 թվականին նկարել էր ամենայն հայոց հայրապետ Գարեգին II-ի պատվերով։ Արցախ կատարած հովապետական այցերից մեկի ժամանակ վեհապար հայրապետը յուղաներկ մեծադիր կտավը նվիրաբերել էր Սուրբ Ամենափրկիչ եկեղեցուն։ Առհասարակ մանրանկարչի գործերից շատ կան մեր եկեղեցիներում։ Կտավներ կան, այո, Գանձասարի վանքում կա մկրտության պատկեր, Ստեփանակերտի եկեղեցում կան։ Ես նկարն էլ այն հույսով եմ ես վերականգնում, որ մեկ օր պետք է գնա նորից Շուշիում կախվի, նորից մարդիկ մոնվառեն, աղոթք անեն, ասեմ։ Ամբողջովին իրարից առանձնացած 3 կտորները Սուրբ Ամենափրկիչ եկեղեցուց գտել եւ իր հետ Երևան է բերել Արամ Մկրչյանը։ Հոկտեմբերի 15-ին, երբ վերջին անգամ այցելել է Շուշի, միայն կյունում պլատակների մեջ ամբողջությամբ վնասված սրբապատկեր է տեսել։ Տեր Անդրեասիս թուլտվություն է խնդրել եւ հետը բերել Երևան։ Տեր Անդրեասը մեծ ուրախությամբ ընդունեց իմ առաջարկը, ինձ հանձնեց այդ քրքրված պատրված նկարը եւ եկեղեցուց հենց արդեն դուրս գալու պահին մուտքի մոտ տեսա, որ այնտեղ ուղակի հատակին ընկած է եւս մի նկարի կտորներ, 3 կտոր Քրիստոսի խաչելության պատկերով մանրանկարել էր, որը բաժանված էր ուղահայաց ձևով վերից վար պատրված ու լրիվ առանձնացած 3 կտոր կրկին Տեր Անդրեասի թուլտվությամբ։ Այդ 3 կտորը նույնպես վերցրեցի ինձ հետ ու այդ օրը վերադարձել եմ Երևան։ Բարեբախտաբար նկարի ետևում արված մակագրության շնորհիվ Արամ Մկրչյանը գտել է Լևոն Զաքյանին։ Նկարչի հետ պայմանավորվել են, որ Մոսկվայից վերադառնալուն պես կվերականգնի Ղազանչեցոցից փրկված սրբապատկերը։ Ֆոտո արեցի վնասված վիճակում իր նկարը, ուղարկեցի եւ որ հնարավոր է վերականգնել թե չէ, Լևոն Զաքյանը ասաց, որ հնարավոր է վերականգնել, նույնիսկ ասաց, որ ինքը ռմբակոցյան կադրը դիտելուց տեսել է, որ իր նկարը վնասված է ու ընկած է եկեղեցու հատակին, ուրախացա, որ փրկել եմ նկարը, բերել եմ Երևան, խնդնու մեծ պատրաստակամություն հայտնեց, որ Երևանա վերադառնալու ու անպայման վերականգնելու այդ նկարը։ Հետաքրքիր էր, որ նկարը ուղիղ մեջտեղից էր պատրվել երկու մասի։ Հենց զգացողությունը ես ու իմ մեկնաբանությունն է, որ առաջինը ոնց որ հարված քրիստոնեություն, երկրորդը տիրամայրն էր առանձնացված Քրիստոսից, ոնց որ հավատքը
Աստուծ փորձել էին առաջի հարվածը հավատքին եւ քրիստոնեությանը տային։ Երկրորդ սրբապատկերը, որ Ղազանչեցոցից Երևան է բերել Արամ Կրճյանը, հնարավոր չէ վերականգնել, եւ ոչ միայն այն պատճառով, որ հեղինակին գտնել չի հաջողվել։ Մասնագետներին ցույց տալուց հետո բոլորի խորհրդով որոշեցինք, որ ուղղակի պետք չի, անհրաժեշտություն չկա վերականգնել, քանի որ շատ-շատ է վնասված, սակայն մեր հայ նկարիչներից ու Լևոն Թարվերդին, ու նույնպես ցեմ տվել այս նկարը, իր կողմից, իր անունից նույն չափերի նկարելա մի նկար Սուրբ Գրիգոր Լուսավորչի պատկերով, որը նույնպես մենք հանձնել ենք Արցախի թեմին։ Մինչ մեր տեսանյութի ցուցադրությունը Լևոն Զաքյանն ուղարկեց արդեն վերականգնված սրբապատկերի լուսանկարը, առաջիկայում Քրիստոսի խաչելությունը կհանձնվի Արցախի թեմի առաջնորդ Վրթանես սրբազանին եւ նրա տնօրինությամբ ժամանակավորապես կհանգրվանի Արցախի եկեղեցիներից որևէ մեկում, մինչև իր հիմնական տեղը Շուշիի Սուրբ Ամենափրկիչ Մայր տաճար վերադառնալը։ Լիանա Չիչակյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։Էջմիածնի հայորդյաց տան սաներից շատերն են մասնակցել Արցախյան պատերազմին, բարեբախտաբար կորուստները քիչ են։ Ընպշամարտի դասարանից 3-ն են պատերազմի մասնակից։ Անպարտելի էին ռինգում, անպարտելի էին նաև մարտի դաշտում, ասում է մարզիչն ու ուրախությամբ ցուցադրում չեմպիոն զինվոր սաների նկարները։ Տղաները 2012 թվականից հայորդյաց տանը ընպշամարտ են պարապել, հետո ուսումը շարունակել են ֆիզիկական կուլտուրայի հայկական պետական ինստիտուտում, պատերազմի ժամանակ ժամկետային ծառայության մեջ էին։ Սաֆարյան համբարձում Նիկողոսյան Ռաֆայել եւ Ջանգոյան Ռուստամ եւ Փարքասու երեքն էլ ողջ են մնացել։ Սա Ռուստամ Ջանգոյանն է, 2019 թվականին նա դեռ հայորդած տան սաներ, հաղթանակի հասնելու ճանապարհի մասին պատանին վաղուց գիտեր։ Ես չեմ մտածում, որ եթե կրվեմ, կրվելը ես մտածում եմ հայել կա, իսկ հաղթելը պետք է ամեն ինչ դնես, որ հաղթես։ Ռաֆայելի մասին եղբայրն է պատմում, խոսում է պատերազմական օրերի ապրումների ու եղբորից լսած խորհուրդների մասին։ Մենք չգիտեմ ոնց ենք ապրել 45 օրը, ամեն անգամ սպասում ենք իր զանգին, ու զանգը եղել է, հա, ամեն օրը եղել է զանգը, բայց այն որ մենք մեռած ենք այդ օրերը։ Ինքը շատ ընկերներա կորցրել պատերազմի ժամանակ, բայց ինքը չի կոտրվել, շարունակում է ապրել։ Հասկացել եմ, որ սպորտը շատ կարևոր է բանակում, որովհետև հենց սպորտով է ինքը հենց առաջ գնացել ու պատերազմին հերոսի ոնց որ հերոսի պես կրվել է։ Հրայր Խոստեղյանը դաշնակցության գումարտակի կամավորներից է, պատերազմին զենքով խաղաղ պայմաններում մշակույթով է պայքարում։ Գլխով անցածը դեռ կպատկերի, սրանք նախապատերազմական օրերի նկարներն են։ Սովորական օրեր մեր տան մեջ իմ եղբորս, մեկ էլ հորս հեռախոսները սկսեցին զանգել։ Դե ես հայրս գումարտակի կազմում կան, եղբայրս էլ զինվորական, հա։ Բոլորիս հեռախոսները առավոտյուն զանգում ա։ Այտենց մի տեսակ բոլորս անհանգիստ եղանք։ Հեռախոսը վերցրեցի, բա պատերազմը սկսել, գումարտակը մոբիլիզացվում ա։ Դե տրամբանականը հենց այդ վարկյանին շարժվեցինք այնտեղ։ Պարզ է, որպես մշակույթի մարդ պետք է ես պայքարեմ, ուրիշ բան չի կարա այդտեղ լինի, ոչ մի բանը չի կարելի դրա այդ խառնել, ինքը ասպարեզա, որը պետք է մաքուր մնա, անկախ ամեն ինչից, քաղաքականությունը պետք է չխառնվի։ Պատուհանագոքի ծաղիկները գեղանկարչության դասարանի սան Համլետ Լևոնյանինն են։ Նկարիչ զինվորը հիմա էլ ծառայության մեջ է, մանկավարժից իր վերջին նկարածն է խնդրել, զինվոր սանի խնդրանքն օրենք է մանկավարժի համար։ Ամեն ինչի մեջ հերոսաբար էր իրան ուզում տենց դրսևորում էր էլի, ոչ միայն նկարչության, ասենք թեկուս հենց մենակ ծաղիկ տնկելու համար կգնար, լավ հող կճարեր, կբերեր ծաղիկներ, այնտեղ ծաղիկներ ա դրված, այդ իրա շնորհքն ա, անդդատ ասում էր, ես պետք է Քրիստոսին նկարեմ, նկարեց, ցուցահանդեսի մասնակցեցինք, այդպես հիմա էլ խնդրելա, շատ ա խնդրել ընդեղից, որ այս նկարը մենք նվիրենք իրան, հետ տանք։ Մանրանկարչության դասարանից Արման Հովանիսյանն է անցել պատերազմի միջով, ոտքի բեկորային վիրավորում ունի, բուժվում է, մի քանի անգամ արդեն այցելել է հարազատ կրթօջախ։ Չեք պատկերացնի երեխեքի ու իմ ուրախությունը, որ Արմանը հենց զինվորական շորերով այցելեց մեզ, թե ախմություն կազմակերպեցինք, հետաքրքիր ժամանակ անցկացրեցինք,
Բայց ասեմ, ինչպես երեխեքը նշեցին, իրոք աչքերի մեջ են կրակը, կարծես մարած լիներ։ Մանկավարժներն ուրախությամբ ու հպարտությամբ են պատմում նաև քաջության շնորհիվ շքանշանի արժանացած իրենց նախկին սանի մասին։ Արդար մարգար, այսպես էին հայորդած տան մանկավարժները դիմում դհոլահար Մարգար Սարիբեկյանին, որն արդեն վաշտի հրամանատար ու ավակ լեյտենանտ է։ Իր հրամանատարությամբ ջոկատով կարողացել է ոչնչացնել հատուկ ջոկատայիներին մեծ քանակով և արժանացել է մարտական խաչի երկրորդ աստիճանի շքանշանի։ Դհոլի դասարանից ևս երկուսն են մասնակցել պատերազմին, ցավոք մեկն անհայտ կորածների ցուցակում է։ Սամվել Ղազարյանը և Արտա Շովանիսյանը երկուսն էլ մասնակցել են Ջաբրայելի հատվածում, մասնակցել են թեժ մարտերի, ցավոք սրտի այս պահին Սամվել Ղազարյանը գտնվում է անհայտ կորածների ցուցակում, իսկ Արտաշովանիսյանը այս պահին փառքաստու ողջ առողջ է, այս պահին ծառայությունը շարունակում է։ Պատերազմը փոխել է մանկավարժներին, նաև սաներին։ Փոխվել են հայրենիքի ու հավատի հանդեպ նախկին պատանեկան ընկալումները, ասում են մանկավարժները։ Մենք ցուցահանդես արեցինք պատերազմից հետո, մենք նկարեցինք լույս, արև, կյանք, սեր, ջերմություն և ցանկացա, որ երեխաների մեջ մեկ հատիկ չմնար այն տխրությունից, որը որ մեր կողքին էր և այդ պահին մեր հետ էր։ Կյանքը շարունակվում է և այն պետք է լինի ուրախ, ավելի գունեղ։ Պետք է անպայման կապչունի ինչ սպորտով, պետք է զբաղվեն սպորտով, մենք ոչ միայն պատրաստում ենք աշխարհի Եվրոպայի չեմպիոններ, այլ մենք պատրաստում ենք մեր հայրենիքին շատ ուժեղ, առողջ մարզիկներ։ Մեր իսկ օրինակով մենք պիտի նրանց ցույց տանք, որ յուրաքանչյուրս մեր տեղում պիտի անենք ամենալավը։ Աշխատողը պետք է շատ ավելի լավ աշխատի, սովորող ավելի լավ սովորի և կարողանանք հասնել մեր միասնական նպատակին։ Մենք այլընտրանք չունենք։ Սոնա Խաչատրյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։ Օձունի Սուրբ Աստվածածին եկեղեցում արդեն 15 տարի Տեր Վրթանեսը պատարագ է մատուցում, մինչև նրա ձեռնադրումը մոտավորապես 70 տարի գյուղը հոգևորական չի ունեցել, իսկ Վրթանես քահանան Օձուն էր եկել զինվորական ծառայությունից անմիջապես հետո։ Վանաձորում էր ծառայությանս վերջի հատվածը, գուգարած թե մի արդեն երջանկա հիշատակի Տեր հանգած սեպու սրբազանը ինձ ասեց, որ ցանկություն ունի ինձ Օձուն և ենթաշրջան նշանակելու, և կիրակի օրերը այցելում էի Օձուն, այստեղ պատարագ էի անում, դպրաց դասեի ձևավորում, երգչախումբ էի կազմակերպում։ Օձուն իհարկե նախկինում եկել էի, որպես ուխտավոր էի եկել, տեսել էի, որ հրաշք եկեղեցի է, շատ հավանել էի, ցավել էի, որ այստեղ հոգևորական չկա, և Աստու նախախնամությամբ ես էլ նշանակվեցի։ Ժամանակին Օձունի հայտնի գերդաստաններից միաժամանակ մի քանի քահանաներ են զբաղվել տարածքի հոգևոր մշակութային կյանքով, գյուղացիների կրթությամբ, հոգևոր դաստիարակությամբ։ Տևական դադարից հետո Գարեգին առաջին կաթողիկոսի Օձուն այցելության ժամանակ տեղացիները դիմել են վեհապարին գյուղում մշտական քահանա ունենալու խնդրանքով, որպեսի հոգևոր կյանքը նորից զարթոն կապրի։ Տեսա մի բարեպաշտ ժողովրդի, որ հոգևոր առաջնորդ ունենալու փափագ ունի, հոգևոր սպասավոր չունի, և նաև հոգևոր սպասավոր չունենալու հետևանքով հոգևոր գիտելիքների բաց ուներ, բայց ինչպես դեռևս միջնադարյան հիշատակություններ կա, որտեղ գյուղացիքի հիշատակվում են որպես բարեպաշտ, աստվածասեր, հավատքով ժողովուրդ, այդ ժողովուրդը այդպիսին էր։ Հոգևոր գործունեությանը զուգահեռ Տեր Վրթանեսը բազում նախաձեռնություններ է իրականացրել, որոնք ուղղված են եղել համայնքի զարգացմանը։ Ջինիշան հիմնադրամի հետ Օձունի և Հարակից գյուղերի դպրոցներում իրականացրել են հոգևոր վերելք ծրագիրը, իսկ ամռանամիսներին եկեղեցու բակում ճամբար կազմակերպել ուսանող կամավորականների աջակցությամբ։ Եկեղեցու տարածքի բարեկարգման ու խնամքի գործն էլ մշտապես քահանայի հոգացության ներքո է եղել։ Գյուղացիներից հենց առաջին մարդկանց, որ հանդիպում էի փողոցում, բայց ինչ լավա Տերայր ջան, մեր համայք եք նշանակվել, հեսա եկեղեցու տանիքները կնորոգեք, բակը կբարեկարգեք, ակամայից հասկանում ես, որ բնակիչները քեզանից
ոչ միայն աստու խոսքը լսելու փափագ ունեն, այլ նաև ցանկություն ունեն, որ դու եկեղեցու շինության մասին նաև խնամք օգտանես։ 44-օրյա պատերազմի ընթացքում Տեր Վրթանեսն իր առաքելությունն առաջնագծում էր կատարում։ Քահանայի խոսքով, ինչպես խաղաղ ժամանակ, այնպես էլ պատերազմի օրերին հոգևորականը պետք է իր հոտի հետ լինի եւ հոգևոր խնամք տածի նրա նկատմամբ։ Պատրաստական շրջան էին անցնում կամավորները, որ պիտի գնային ռազմաճակատ, եւ մատաղի արարողություն կազմակերպեցինք այնտեղ, այցելեցինք իրենց, մասնակցեցինք կրակայինին, եւ մասնակցելու ընթացքում ես հասկացա, որ մեր լորվա կամավորներին մենակ պիտի չթողեմ գնան առաջնագից, եւ պիտի ես էլ իրենց հետ մեկնեմ։ Հայր մեր, որ հերքինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկես սե արքայություն։ Վրթանես քահանա Բաղալյանը շուտով Օձունում կավարտի իր հոգևոր ծառայությունը։ Գյուղում արդեն ափսոսանքով են խոսում նրա տեղափոխվելու մասին։ Տեր հայրի գալուն պես մեր եկեղեցում գյուղում փոխվեց շատ բան, մարդկանց մոտ էլ փոխվեց տպավորությունը, միշտ մարդիկ սովոր էին եկեղեցին տեսնել առանց քահանա։ Ինձ թվում է շատ դժվար կլինի թե տեր հայրի համար, թե մեր գյուղի համար, որովհետև մարդիկ շատ են կապվել տեր հայրի հետ։ Մինչև այդ ժամանակ մենք ժամը չգնենք, շաբաթ գիրագիրույթ, մա բոլոր ժամանակ մենք գնում ենք, ժամը գալի, ամեն ձևին դի հարմարա, հարմարությունը սարքելա, շինելա, ճամփը մտելա, մինչև բարև մարև չտա չեր անան չեքին։ Ես ընթացքում փորձել եմ ճեմարանի համար էլ ուսանողներ ուղարկել, որ մեր տարածաշրջանից էլ ուսանողներ լինեն ճեմարանում և քահանայից լսանում, մեր պատրաստած ճեմարան ուղարկած և վերադարձած սաները նաև կփոխարինեն մեզ մեր այդ զուգահեռ ծառայելով և մեզանից հետո էլ ծառայելով, ենթաշրջանը շարունակական հոգևոր կյանք կունենա և այդ կյանքը չի կտրվի։ Տաթև Ջուղուրյան, Արմեն Հովսեփյան, Եկեղեցական կյանք։Արցախ Ուտիք նահանգների պատմությամբ ու մշակույթով զբաղվող մասնագետների, ինչպես նաև հետաքրքրվող լայն հասարակության համար Մաշտոցյան Մատենադարանը լույս է ընծայել ավագ գիտաշխատող Թամարա Մինասյանի Ուտիքի գրթության կենտրոնները, ուսումնասիրությունը։ Հեղինակն ընտրել է հին շրջանը, երբ Ուտիքն ավելի ընդարձակ էր, որպեսզի աշխատությունն ավելի ընդգրկուն լինի։ Ուտիքի գրթության կենտրոնները մենք ներկայացրել ենք ըստ աշխարհացույցի նրանց զբաղեցրած տարածքների, իսկ որպես հիմք ընդունել ենք Բաբկեն Հարությունյանի պատմագիտության մեջ ընդունված Բաբկեն Հարությունյանի և Ալեքսան Հակոբյանի Ուտիքի քարտեզը։ 13-րդ դարի խորանաշատի ավետարանն է իշխանական պատվերով գրված Մագաղաթիա երկաթագիր Մատյանը վանքի անունով է կոչվել։ Հայտնի չեն գրիչն ու ծաղկողը, 4 ավետարանիչների պատկերներ, 8 խորաններ, կիսախորաններ, զանազան լուսանցազարդեր, ծաղկողն օգտագործել է ոսկի և բազմազան գույներ։ Ձեռագրի մասին հաղորդումները նրա գերեվարումների և փրկագնումների մասին են։ Նոր աշխատության մեջ ներկայացված են Ուտիքի գրթության կենտրոնները և դրանցից մեզ հասած ձեռագրերը։ Այս կենտրոններում նաև պահվել են այլ վայրերում գրված և այստեղ բերված ձեռագիր Մատյաններ, որոնցով ամբողջանում է նահանգի ձեռագրական ժառանգության պատկերը։ Գանձակը, գետիկը, խորանաշատը մշտապես կապի մեջ են եղել ոչ միայն իրար հետ, այլև Հայաստանի մյուս գավառների և Կիլիկիայի հետ։ Ուտիքից մեզ ասած ամենավաղ ձեռագիրը Դասնո Անապատից է, Մխիթար Կոշի դատաստանագիրքը 1184 թվականին, որտեղ նա այստեղ, ուրեմն Դասնո Անապատում, Մխիթար Գոշը սկսեց իր դատաստանը, գրքի նախեր գանքը, որը ընծայեց Հաթերքի իշխան Վախթանգին և նրա կնոջը իշխանուհի Արսու Խաթունին։ Այս ձեռագիրն այժմ պահվում է Վենետիկի Մխիթարյան միաբանության Մատենադարանում։ Ժամանակի ընթացքում վարչական փոփոխությունների հետևանքով փոխվել են Ուտիքի գավառների ոչ միայն սահմանները, այլև անունները։
Մի կողմից գարդմանը ընդլայնվելով ընդգրկել է գրեթե ամբողջ նահանգը, մյուս կողմից հարևան Արցախ և Գուգարք նահանգները մեծացել են Ուտիքի տարածքների հաշվին։ Ուտիքի գրթության կենտրոնները ուղղվածություն են ունեցել, օրինակ խորանաշատը պատմագիտական էր, այնտեղ պատմիչներ էին պատրաստում, դեղցուտի վանքը հայտնի էր ձեռագրի հազվագյուտ նմուշներով, գրիչներով և ծաղկողներով, Հաղարծնի վանքում էր միջնադարյան հայ երաժշտության կենտրոնը։ Արցախ Ուտիքի մանրանկարչությունը տարբերվում է Անիի և Կիլիկիայի զարգացած դպրոցներից, բայց 17-րդ դարում հայտնի էր Քարահատի դպրոցը, որը ուներ զուտ մանրանկարչական ուղղվածություն, և հայտնի էին Գրիգորը և նրա երկու որդիները Բարսեղը և Ղազարը։ Զարմանալի է, որ մինչ այդ Արցախ Ուտիքի մանրանկարչության մեջ ոսկի չենք հանդիպում, բայց Քարահատի դպրոցի մանրանկարչության մեջ առատորեն օգտագործվում է ոսկի։ Դա ինչից էր գալիս, դա գալիս էր նրանից, որ իշխանները և Գանձասարի կաթողիկոսները իրենց պատվերները հիմնականում տալիս էին Գրիգորին, և բնականաբար որքան հարուստ էր, որքան ուրեմն ճանաչված էր պատվիրատուն, այնքան նաև արժեքավոր էր և ներկայանալի էր նրա պատվիրատ ձեռագիրը։ Հայոց արևելից կողմի երկու նշանավոր նահանգներում, Արցախում և Ուտիքում, գրթության կենտրոնները մշակութային ընդհանրություններ են ունեցել և նույնքան հին են, ձեռագրական մշակույթին միշտ է մեծ տեղ տրվել։ Առաջին քրիստոնյա եկեղեցիների բացումը և գրչության տարածումը։ Կաղանկատվացին ասում է, որ վաճական բարեպաշտ թագավորը տարվա օրերի քանակով, այսինքն 365 եկեղեցի կառուցեց, իսկ առաջին հայագիր դպրոցը նա բացեց իր հայրենի գյուղում, Ուտի առանձնակ գավառի ռոտակ գյուղում, այո, դպրոցների բացումը պետական մակարդակի էր, և որն անձամբ էր հետևում թագավորը, և նույն պատմիչն ասում է, և ինքը անձամբ հետևում էր երեխաններին, դպրոցներ էր բացում, դպրապետեր էր նշանակում, և ուրախանում էր, ինչպես կարծես մի գյուտ էր գտել։ Ձեռագրական, վիմագրական, մատենագրական աղբյուրների հիման վրա Ուտիաց նահանգի գրթության կենտրոնները ներկայացվում են մանրամասնորեն, թե նշանավոր հեղինակներին, գրիչներին, վարդապետներին, ծաղկողներին, թե ձեռագրերը։ Հիշատակարանային բազմաթիվ տվյալներ են հրապարակված, կցված է նաև Ուտիքի գրթության կենտրոնների քարտեզ։ Գրքի հավելվածում առաջին անգամ ամբողջական ներկայացվում է Մխիթար Գոշի հայսմավուրքային վարքը։ Ուտիաց որոշ նշանավոր ձեռագրեր հնարավոր կլինի տեսնել մարտի սկզբին բացվող Արցախի ձեռագրերի ցուցադրությանը։ Հերմինե Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։